Արևծես ժամը 16-ն է, ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Նախ կորնիձոր տեղափոխվենք, Հայաստանում հավատարմագրված դիվանագետներն են տեղում իրենց աչքով տեսնելու, երկրորդ օրը հենց ադրբեջանական անցակետի առջև կանգնած ալյուրով, ձեթով, շաքարավազով, մանկական սնունդով բեռնված ավտոշարասյունը։ Բաքուն արգելում է հումանիտար օգնության մուտքը Արցախ, այնինչ ըստ Եռակողմ հայտարարության Լաչինի միջանցքը պետք է վերահսկեն ռուսները, որոնք լուր են, իսկ Ադրբեջանը Իլհամ Ալիևի ստորագրությամբ պարտավորվել է երաշխավորել տեղաշարժի անվտանգությունը։ Երկրորդ օրն է դեպի պաշարված Արցախ հումանիտար օգնություն տեղափոխող բեռնատարները անշարժ կանգնած են կորնիձորում, Լաչինի միջանցքի սկզբնամասում։ Հայաստանի կառավարության նախաձեռնությամբ մարդասիրական բեռը պետք է տեղափոխվեր ռուսական խաղաղապահ զորակազմի միջոցով, ռուսական կողմից պատասխան դեռ չկա։ Այս պահի դրությամբ որևէ դրական զարգացումներ ցավոք սրտի չկան։ Հայաստանի փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը հենց բեռնատարների դիմաց հայտարարեց. Մեքենաները շարունակելու են մնալ այստեղ այնքան, ինչքան անհրաժեշտ է, չհստակեցնելով սակայն, խոսքը օրերի, շաբաթների մասին է կամ գուցե քննարկվել է այլ սցենար։ Պիտի փորձենք մեզ հասու բոլոր միջոցներով, քաղաքական միջոցներով ապահովել Լաչինի միջանցքի բացումը։ Բեռնատարները շարունակելու են մնալ այստեղ։ Բեռնատարները այս պահին շարունակելու են մնալ այստեղ։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի և միջազգային կառույցների ներկայացուցիչները այսօր այցելել են հումանիտար շարասյան հատված։ Մինչև ճանապարհ ընկնելը բեռնատարները բացվել էին օտարերկրյա դիվանագետների ներկայությամբ, դեսպաները ծանոթացել էին ապրանքատեսակներին։ Մի շարք երկրների դեսպանատներ երեք արդեն կոչ էին արել բոլոր պատասխանատու կողմերին ապահովել Լաչինի միջանցքի անխափան աշխատանքը արդարադրության միջազգային դատանի որոշումներին համապատասխան։ Ճանապարհը բացելու դորներից բացի արդյոք դեսպանների հետ քննարկվել է Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հարցը։ Մենք բարձրաձայնում ենք Ադրբեջանի նկատմամբ քայլեր ձեռնարկելու կարևորությունը, ինչը թույլ կտա Ադրբեջանին ավելի կառուցողական դաշտ բերել։ Եվ անհրաժեշտ է միասնական ճակատով, որպես միջազգային հանրությունը հանդես գա եւ հստակ ոչ միայն ազդակներ ուղի Ադրբեջանի իշխանություններին, այլ նաեւ անհրաժեշտության պարագայում քայլեր ձեռնարկի, որոնք թույլ կտան ապահովել Լաչինի միջանցքով հումանիտար բեռի եւ ընդհանրապես մարդկանց բեռների եւ մեքենաների անխափան անցումը։ Ադրբեջանի իրական նպատակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սովի մատնելն է, ցեղասպանության ենթարկելը։ Կառավարության Երևանի տուն վարչապետ Նիկոլ Փաշինյանը հումանիտար բեռների մուտքը թույլ չտալը Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում ցեղասպանության մտադրություն որակեց։ Չուշացավ Բաքվի արձագանքը, արտգործնախարարությունից հայտնեցին, եթե հայկական կողմը աջակցում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը, ոչ միայն խոսքով, այլև գործով, ապա պետք է խուսափի սադրիչ քայլերից, աջակցի ադրբեջանական կողմի առաջարկած Աղդամ, Ստեփանակերտ և մյուս այլընտրանքային ճանապարհներին։ Արցախը մերժում է ադրբեջանական առաջարկը։ Իսկ դրությունն Արցախում ծայրահեղ լարված է, մեկ ամիս է որևէ սնունդ տեղ չի մտել Լեռնային Ղարաբաղ։ Խանութների դատարկությունը փորձում էին լրացնել գյուղ մթերքով, բայց վառելիքից պարվելուց հետո խնդիր է դարձել կարտոֆիլը, լոլիկն ու վարունգը, միրգը հեռավոր դաշտերից բնակավայրեր հասցնելը։ Եթե անցած ամիսներին երեխաները շոկոլադ էին ուզում, հիմա ուտելու որևէ բան։ Այս է իմ խանութը։ Ինչը բլագադան այզև է եղել խանութը։ Ռոբերտ Ադամյանի հպարտության աղբյուրը միրգ բանջարեղենով լի խանութը լուսանկարում մնաց։ Այժմ այստեղ միայն դատարկ արկղեր են, մի քիչ կարտոֆիլ, դդմիկ ու մի քանի խեղճ ու կրակ լոլիկ։ Հապա վառելիք չկա, վառելիք կարողանանք այդ աճեցրած ապրանքները բերենք, սա կրիզիս է, չի ստացվում, ոնց ուզում ես արած, չի ստացվում, դա պատճառով գներն էլ թանգանում։ Հիմա ինչ կա, տեղական արտադրանքն է։ Որտեղ պրծնեի, շրջափակումն էլ չբացվի, լրիվ սովա լինել։ Էտա, լրիվ սովա լինել։ Քիչ-քիչ բոլորս հավասարվում ենք, հարուստ աղքատ չկա, ասում է Ստեփանակերտցի Ազատուհի Ավանեսյանը։ Ամենադժվարն այս օրերին երեխաների հարցերին, խնդրանքներին արձագանքելն է։ Մամա իմ համար պիցա կսարքես։ Էլի հասարքենք, բայց չունենք համապատասխան մթերքներ։
չունենք ոչինչ։ Կպնում այլի սրտիտ, այդ որ ասում ես չկա, ախր երեխեն ուզելա, երեխայա ինքը չի հասկանում չկա։ Ազատուհին երեք երեխաների հետ միայնակ է հաղթահարում պաշարման դժվարությունները, ամուսինը բլոկադայի նախորեին Երևան է եկել ու մնացել։ Երեխաները հայրիկ ինչ են տեսնում արդեն կես տարից հլա ավել։ 229 օր արցախցիներն ապրում են Հայաստանից ու աշխարից կտրված, և 44-րդ օրն է, ինչ Լաչինի միջանցքը փակ է նաև հումանիտար բեռների, սննդամթերքի, դեղորայքի, վառելիքի համար։ Դժվար է 8 տարեկան երեխային բացատրեսա հասկացնես, որ պետք է օրինակ, հիմա կա լոբի, պետք է ուտել լոբի, եթե երեխան չի սիրում լոբի ուտելը։ Խանութները դատարկ են վաղուց և հիմնականում փակ են։ Կացնամթերքի միակ տեղական արտադրողից մեկ ապրանք գտնելու համար պետք է ողջ օրը դրան նվիրես, պատմում են արցախցիները։ Պետք է կամ չգնամ աշխատանքի այդ օրը, կամ պետք է գնամ կացնամթերքի հերթին կանգնեմ առավոտյան ժամը 5-ից, և հարցը դա ես կվերցնեմ, մեկ տուփ թթվասերը, թե ոչ։ Առավոտ, որ քնաստեղից հելնում են, երևի մտածում են, տեսնեն ցելոֆաները վերցրած, որ մի խանութ պետքա գնան, հերթ պահեն, ընտանիքներով բաժանվում են տարբեր մասերի, որ մեկը գնա մրգի հերթ պահի, մեկը կաթնամթերքի, մեկը հացի հերթ պահի։ Մայրերը սննդի հայթայթման չընդհատվող պրոցեսի մեջ են, և անընդհատ սարսափով, որ երեխաները կհիվանդանան, իրենք ոչ դեղ կգտնեն, ոչ էլ հիվանդանոց հասցնելու վառելիք։ Այս պահին տանը ունեմ մեկ ջերմիջեցնող, և իմ հույսս միայն այդ մեկ ջերմիջեցնողն է լինելու, երբ երեխան հիվանդանա։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակն այսօր կրկին հայտնել է, որ Ադրբեջանը Շուշիի շրջանում խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Միաժամանակ Ստեփանակերտը հերքում է Բաքվի տեղեկությունը, թե վերջին օրերին հայկական կողմը ճնշել է Արցախի օթային տարածքով ադրբեջանական օթանավերի թռիչքների տեղորոշման համակարգերը, առաջացնելով լուրջ սպառնալիքներ անվտանգության համար։ Չնայած պաշտոնական Երևանի անձամբ արտգործնախարարի մակարդակով հավաստիացումներին, որ Ստեփանակերտ, Բաքու բանակցությունները պետք է միջազգային մեխանիզմի ներքո ընթանան, Արցախի իշխանությունները կասկածում են, որ հայկական կողմը հրաժարվել է այս պահանջից իջեցրել նշաձողը։ Պատճառը Լավրովի հայտարարությունն է, որ Արցախը հայերը որպես ադրբեջանի ազգային փոքրամասնություն պետք է խոսեն Բաքվի հետ։ Ստեփանակերտին միայն հայտարարությունները չեն բավարարում, Երևանից արցախցիները քայլեր են ակնկալում։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը երեկ պնդել էր Բաքու Ստեփանակերտ երկխոսության հարցում Հայաստանի դիրքորոշումը չի փոխվել։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերը պետք է քննարկվեն այդ ձևաչափով ու միջազգային ներգրավվածությամբ։ Հայ-ադրբեջանական մոսկովյան բանակցություններում Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարություններից հետո Արցախից պահանջեցին հերքել, որ Հայաստանն ընդունել է Ադրբեջանի օրակարգն ու իջեցրել Բաքու Ստեփանակերտ երկխոսության նշաձողը։ Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության երաշխիքների հարցը դատելով Լավրովի խոսքից, քննարկվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության հաստատման համատեքստում։ Արցախի խորհրդարանի իշխող Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանի խոսքով Ստեփանակերտը Երևանից սպասում է, որ կկարողանան հասնել միջազգային հստակ մեխանիզմներով Ստեփանակերտ-Բաքու բանակցությունների, ու որ օրակարգը նախապես որոշված չլինի։ Այդ դեպքում պատրաստ են Բաքվի հետ գնալ բանակցությունների, թեկուզ վաղը։ Եթե խոսվում է ազգային փոքրամասնության մասին կամ չգիտեմ այլ ձևակերպումների մասին, իհարկե դա արդեն նախապես օրակարգը որոշված է, և այս դեպքում այդ հանդիպումը չի կարող որևէ արդյունք ունենալ։ Պետք է լինեն միջազգային երաշխավորված մեխանիզմներ, և նաև օրակարգը չպետք է լինի նախապես որոշված կամ նախապայմաններով կամ ճնշման տակ։ Մենք միշտ կողմ ենք հանդիպումներ ունենալու, քննարկելու, մեր տեսակետները ներկայացնելու, իրենց տեսակետները լսելու, բոլոր պատմաիրավական, քաղաքական և մնացած բոլոր հարցերը քննարկելով գալ հարցի քաղաքակարգավորմանը։ Եթե Հայաստանի իշխանությունները բանակցություններում կարողանում են հասնել այդ գետին, միանշանակ մենք պատրաստ ենք այդ բանակցություններին գնալ և քննարկել հակամարտության հետագա կարգավորման հարցը։ Լավրովի հայտարարությանը երեկ նաև Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարություններ անդրադարձել, հայտարարելով, թե Ստեփանակերտ Բաքու երկխոսության ռուսական տարբերակն արտացոլում է միայն մեկ կողմի, Ադրբեջանի տեսակետը, քանի որ Ղարաբաղյան հակամարտությունն ազգային փոքրամասնության իրավունքների խնդիր չէ։
Արցախի ազգային ժողովի նախագահը վաղը կթողնի պաշտոնը ճգնաժամային այս իրավիճակում, նա անձնական պատճառաբանություն է բերել։ Այժմ գլխավոր ինտրիգն է, թե ում կհասնի խորհրդարանի խոսնակի աթոռը, արդյոք ընդդիմությունն է հավակնում այս պաշտոնին։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը վաղը հրաժարական կտա։ Պաշտոնյան այսօր հայտարարել է, որ խորհրդանի ղեկավարի պաշտոնից հեռանում է իր որոշմամբ։ Իմ անձնական որոշմամբ քաղաքական պատասխանատվություն եմ վերցնում հեռանալու ազգային ժողովի նախագահի պաշտոնից, բայց միշտ հավատարիմ կմնամ 1991 թվականին մեր ժողովրդի կողմից հանրաքվեով ընդունված գաղափարին։ Ինչու է ավելի քան 7 ամիս շրջափակված Արցախի խորհրդանի ղեկավարը հենց հիմա նման որոշում կայացրել։ Արթուր Թովմասյանի հետ կապվել դեռ չի հաջողվում։ 60-ամյա Թովմասյանի թիմակից իշխող ազատ հայրենիք խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանի խոսքով գործընկերոջ որոշումը բացառապես անձնական, առողջական խնդիրներով է պայմանավորված։ Պատգամավորի փոխանցման հրաժարականից հետո Թովմասյանը կշարունակի պատգամավորի աշխատանքը։ Այլ որևէ քաղաքական կամ այլ պատճառներ չկա, իր անձնական որոշումն է, հիմնականում կապված առողջական վիճակի հետ։ Արցախի խորհրդանը 3 տարի ղեկավարած Արթուր Թովմասյանի հրաժարականի մասին օրեր առաջ մամուլներ գրել։ Ըստ շրջանառվող լուրերի, ազգային ժողովի նախագահի թեկնածու է առաջադրվելու ընդդիմադիր հայ հեղափոխական դաշնակցության պատգամավոր Դավիթ Իշխանյանը։ Արդյոք իշխողուժն արդեն քննարկել է հավանական թեկնածուի անունը։ Հարությունյանն այսօր վստահեցրեց, որ նման քննարկում չի եղել խմբակցությունում։ Խմբակցությունները բոլորն էլ իրավասու են ներկայացնելու թեկնածությունը, իհարկե կա շրջանառվող խոսակցությունները, բայց այս պահին որևէ պաշտոնապես գործում կամ առաջարկ դեռևս չկա, երբ որ լինի այն ժամանակ քննարկենք։ Դաշնակցությունից էլ չեն արձագանքում, արդյոք պատրաստվում են առաջադրել Իշխանյանի թեկնածությունը։ Մյուս ընդդիմադիր խմբակցությունները ևս պաշտոնապես չեն հայտնել կառաջադրեն իրենց թեկնածուին։ Ազատության այդ զրույցում միայն ընդդիմադիր Արցախի արդարություն խմբակցությունից հայտնեցին, որ իրենք առաջադրում չեն անի։ Իդեպ, մինչև Թովմասյանի հրաժարականի մասին հայտարարությունը, 3 Արցախի ազգային ժողովի արտահերտ նիստում օրենսդրական փոփոխությամբ կրճատվեց խորհրդանի նախագահի թեկնածու առաջադրելու ժամկետը։ Գործող 10-օրյա ժամկետի փոխարեն 2-օրյա ժամկետ սահմանվեց։ Պաշտպանության նախկին նախարար այժմ կալանավորված Դավիթ Տոնոյանը հերքել է, որ համաձայնել է մասնակցել պատերազմի քննիչ հանձնաժողովի փակ նիստին։ Տոնոյանը պնդել է հրապարակային նիստի իր պահանջը, կարևորել դրան ընդդիմության մասնակցությունը, միաժամանակ չբացառելով լուսաբանվող ձևաչափից բացի նաև փակ քննարկման հնարավորությունը։ Խորհրդարանական հանձնաժողովի իշխանական անդամ Արմեն Խաչատրյանն էր ասել, որ Տոնոյանը օգոստոսի 1-ին և 2-ին մասնակցելու է փակ նիստին։ Եվ միջազգային լրահոսից, մինչ Վլադիմիր Պուտինը հայտարարում էր, թե ռազմաճակատի որևէ կետում Ուկրաինան հաջողություն չի գրանցել, Վլադիմիր Զելենսկին հաղորդեց հերթական բնակավայրն ազատագրելու մասին։ Ուկրաինայի առաջնորդը նաև տեսանյութ է հրապարակել Ստարոմայորսկոյեից, որը ըստ ռուսների իրենցն է։ Այսքանն այս թողարկմանը, լրատվությամբ կհանդիպենք ժամը 18-ին, Ազատություն TV-ին եթերում է կաբելային հեռուստաալիքներով, բաժանորդագրվեք մեր ալիքներին սոցիալական ցանցերում։